ընդունեցան այսօրվա որոշումով, մեկ որոշումով, այսինքն ոչ թե մարդկան ստանելով որևէ ինչ-որ պետական հիմնարկներ, օրենքի ուժով մեր բռնի տեղահանված հայրենակիցներին տրվում է ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, որը ըստ էության հենց պաշտականի կարգավիճակն է, և այնուհետև արդեն իրենց սոցիալական երաշխիքները և հետագա ալելիքները պայմանավորված է լինելու հենց այդ կարգավիճակ, հստակեցված կարգավիճակով։ Օրինակ բնակարանների մասով դա ինչ է ենթադրում, նրանք ստանալու են պետությունից բնակարաններ, թե ոչ։ Սոցիալական երաշխիքների մասով այն բոլոր կառավարության կողմից ձեռնարկված միջոցառումները շարունակվելու են, բայց նաև, ինչպես երեկ հայտարարեց վարչապետ ազգային ժողովի անդրանից, հնարավորություն ունեն մեր քաղաքացիները արագացված ընթացակարգերով այն քաղաքացիները, որոնք ուզեն, կարող են դիմել և նաև ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն իր արդեն իրեր բերող իրավունքներով և պարտականությունները։ Նախարար, կներեք մեկ հարց էլ տամ։ Մենք հաճախակի լսում ենք իշխանության ներկայացուցիչներից, որ իրենք օգտագործում են Արցախ բառը, հետո ասում են կներեք Լեռնային Ղարաբաղը, կա ինչ-որ վերևից իջած հրահան, որ այլևս Արցախի Հանրապետություն ձևակերպումը չկիրառել և միայն Լեռնային Ղարաբաղ կիրառել։ Բնականաբար ոչ։ Բայց ինչ ներողություն պետք է անմիջապես իներցիայով ասում, հետո ներողություններ խնդրում վրա։ Որևէ միտում չկա, որևէ նման հանձնարարական կամ վերևից ինչ-որ դիտողություն չկա։ Իսկ ինչ օգտագործում ենք օգտագործում ենք կառավարության ներկայացուցիչները օգտագործում են այն բառապաշարը, որը որ հաստատվում է և այսպես ասած օգտագործում է հենց միջազգային մեր հարցերով զբաղվող գերատեսչությունը, որը արտաքին գործերի նախարարությունն է։ Իսկ պահանջատիրության առումով կարգավիճակը ինչ կարող է տալ հետագայում, հա, իրենց ունեզրկվել են, մեծացք են թողել Արցախում։ Ըստ էության սա դե ֆակտո կարգավիճակի իրավաբանորեն ամրագրումն է, որը հնարավորություն է ստեղծում թե մեր արտաքին գործերի նախարարությանը, թե մեր միջազգային ատյաններում ներկայացուցիչություն ապահովող մեր կառավարության ներկայացուցիչներին հենց հստակ կարգավիճակով արդեն դիմեն համապատասխան ատյաններ և այսպես ասած պահանջատիրական հայցերով ներկայացնեն հենց փավորպես փախստական ներկայացնելով մեր բռնի տեղահանված հայրենակիցներին։ Շնորհակալ եմ։